Ժողովուրդ, հիմա էս հոտ ստեղից է գալիս։ Ստեղից է գալի, այո։ Կներկայացնեք խնդիրը։ Խնդիրը երևի դնա է, այսինքն ցույց տա։ Ստեղ դուք ներկայացրեք խնդիրը։ Խնդիրը արդեն մի ամիս է, էս վիճակն է։ Մի ամիս բացում են շատ։ Քանի ամիս արի, 8 տարի ես պատմություն։ Արդեն էլ չգիտենք ինչ։ Հիմա մի ամիս, հիմա 8 ամիս է թե 8 տարի։ 8 տարի էս նույն պատմությունը կա։ Նոր տարուց առաջ։ Մենք մեր ուժերով հավաքվում ենք վերանորոգում ինչ որ մի խողովակ ու նորից հակրկնվում։ Ու նորից ընտակից թե ինչ ջուր է գալի, թե ում կոյուղին է ցակ գալիս այս կողմերը։ Մենք անթատ էս խնդրի մեջ ենք։ Իսկ չեք դիմել քաղաքապետարան։ Դիմել ենք ջրմուխ կոյուղիներ, եկել են ստից նայել, հարցը գլուցվի։ Այս լուկերից հետ մենք ենք վերանորոգումներն էլ արել։ Վիոլա ջուրել եք դիմել ժողովուրդ։ Ինչ են ասել։ Նույնիսկ դիմում կա քաղաքապետարանում գրած դրա։ Իսկ վիոլա ջուրը ինչ ասել։ Վիոլա ջուրն եկել է նայել, գնաց էլ, բան չի։ Գործը մերն է, ասում է, դրսինը մերն է, ներքևինը մերը չի, բայց մենք չգիտենք այդ ո՞տեղ է գալիս։ Հիմա այդ կոյուղաջերերը լսվում են նկուղներ, հա։ Իքնա հենց հիմա մտնենք։ Հիմա դնակ գյոլա մարածածեն։ Որ շենքներ հասցեն ո՞նց է ժողովուրդ։ 28 շենք, նոր թաղ, 28 շենք, նոր թաղ։ Ընդհանուր շենքի տակը այդտենց վթարային։ Քանի մուտք ունի։ 6 6 60 ընտանիք։ 60 ընտանիք, 6-ը մուտք, 60 ընտանիք։ Մեր վիոլա ջուրը կներեք ինձ, ասել եմ, մեր բանի տրամադրության տակ չի, դեր համար մենք ոչինչ չենք կարող։ Բայց դուք էլ վճարումները կատարում եք, չէ՞։ Աստղներ, ջուրներ, ամեն ինչ։ Հիմա այդ նկուղ կարանք մտնենք, ժողովուրդ։ Անցած նկուղը։ Չէ, որտեղ որ ջուրը կա։ Բարձերեք մաշենքը։ Ահա։ Չնել կարա գնամ։ Չէ, ինքնա։ Ես ամի ժամ հետո մոցակները մեզ կուտեմ։ Դու այնա մոցակները վախտում ես։ Չի ճնշում, չի ճնշում։ Ես ամեն մոցակը կներում եմ։ Ես շենքի հիմքերի հերն էլ անիցվում։ Համես էս վիճակի օգի։ Գիտե՞ք ինչ կա։ Մենք ուժ չենք մեզ ականկած այն պատը։ Այդտեղ ով կարող լապատկա ունենա։ Հիմքը կանգնած է, ինքան էլ կարող է։ Նա երկար քեթ։ Կարամ է պատիվներ վերցեմ շարժ։ Ուսենք բոլոր մուտքերում էս վիճակը։ Նույնն է, նույնն է, նույնն է, նույնն է, նույնն է, քաղաքապետարանը չէք է սա տեսնի։ Ուտ տարի ընթացքի մեջ է։ Միամից չի եղել, որ մաքուր մնա, ամառը մեկ է, մաքուր մնա, միտեղից պայթում է, սարքում է, բայց հիմա ընդհանուր է։ Ինչքան բնակիչ ապրում ժողովուրդ այս շենքում։ 60, 60 տուն, ամեն տուն 3 հոգի, 4 հոգի, 5 հոգի, մեր 8 հոգի։ Հիմա նախաշրջանական խնդրումն այնպես չի, որ չենք դիմել, չենք փողոցը։ Այնպես պատեսնել, հա։ Ստեղ էլ նույնը։ Ահա։ Էք հարանդավային վիճակ։ Այն մոցակները, վայ։ Մոցակները, վա։ Կորոնան էլ ո՞նց հալում, պոզոպոչով։ Մի բաներ ավել անում։ Չի կարող մարդը մոցակները սպանել։ Ինչի մոցակ է, կեղտը, դու չի կարող մարդը տան։ Վիճակը չգիտեմ։ Բայց իրի գունը հաստարակած տուալետի վրա են ապրում։ Սենց է, սենց կարելի է նկարել։ Արդեն պարզ է, սաղ մուտքերում էս վիճակն է։ Սաղ նույն բան ախպեր է։ Հոտն էլ չեն կարծում։ Չեն կարծում։ Ամբողջ շենքը չեն կարծում։
Ինչքան դիմեցին չեն ապրում ենք դեր բանքի։ Հա, այս շենքի հիմքը։ Էսի վթարային է դառնում արդեն։ Սոֆի Լորենեսյան։ Էսա քանդվում է։ Հա։ Քանի հարգանի է։ 5 հարգանի։ Չեն նույնն արդեն բարձր, սաղել նույնն է։ Սաղել նույնն է։ Պետք է նկարի քինքի հասած բանը։ Իսկ ասեցիք ինչ որ դիմում ունեք գրած տված։ Հա, քաղաքապետարանը։ Երբ եք տվել եւ ինչ են պատասխանել, էլի։ 10-18-ի, 18-ի։ Բայց դրանից առաջ էլ ես ու այս մարդը իրար հետ մտել են քաղաքապետարանի կոմունալ բաժնի մտակոչվում է դեղակա։ Այդ մարդը մտել ենք մտել, դիմել ենք, խնդրել քանի անգամ, իրար հետ մտել ենք այս բաժնի։ Բայց այն ոչ հոգություն մենք մեր ուժերով մարդ ենք կանչել, միտեղ ճակ ա եղել, մի քիչ վերանորոգել են, բայց էլի խնդիրը չի փոխում, դա շենքի տակից հակրալի, թե դիմացի կոյուղից գալիս աստեղ ինչ չեն ճոգում։ Մասնագետապետ նայ։ Էսի պետք է բերեն նասոսով ջուրը քաշեն, հետո տենան որտեղ է կոտրած, որտեղ թե։ Մենք անգամ քաշել են, նույնիսկ լցվել են։ Նա դեսի սոնակով դեսի հակոստի փակել։ Նույնիսկ եկել լցվել են։ Ահագուրա, դիշերը, այն որ լուսատենին ուզում եք մի քիչ մաքուր, պատուհան բացեն, չեն կարող դուրս ուտան ու չեն կարող մաքրել։ Լրվի մոտը։ Մենք չի որ մի օր էլ երկուի ասենք դիմալ։ Անընդհատ է դիմալ։ Տա տեսֆոնն ասել ես, ես հոտը չի խեղտում։ Չափի մեր շենքի։ Այն դրանք չունի, չան են։ Այն դրանք չունի, շենքի սուսակի չտեն ստեն։ Ոնդեր են ստել։ Էլուտիք տեղ չունեն։ Մտամ իրան շենքի ցեկելա մաքուրո չնչի են էլ առահակես մաքուրո։ Ամենալավ շինքերը հետեւում է զիվի շեն։ Քաղաքապետարանի քթի տակ։ Այո, քաղաքապետարանի քթի տակ, ինչքան առնում, ինչքան դիմում ենք, ինչքան դիմում ենք։ Իրանց նկատմամբ մենք բան չունենք ասելու, շատ հարգանքով ընդունում են, որ գնում ենք, մենք շատ հարգանքով ընդունում են։ Մեր ասել եք ասում են, բայց մնում է ասում։ Օդի մեջ, օդի մեջ, թղթի վրա գրված։ Մի խոսքով ամեն անգամ քաղաքապետարանը տալու սառույց է ստանում այդը, էլի։ Գրում է սառույցին հետ էս գալի։ Առաջի հարկերի համար է շատ վատա, որին մեկը ես եմ, դուրը լա չբացած այդ հոտն ու մոծակները լցվում են մեզ։ Ամբողջ դիշեր քնել չի լինում, հնարավոր չի։ Մոծակների հենց այդ 4 տարեկան 5 նրանց վիճակը մոծակները չկծեքի։ Ինչա շատ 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 շատ